Ողջույն։ Ողջույն։ Մեկանց մեկնա ժամը, 5 աստիճան ջերմությունա։ Ես հիշենք այդ սարսափելի օրը։ Դեկտեմբերի 7-ը զոհերին հիշենք։ Ուղիղ 12-ին 20 պակաս կատարվեց այդ սարսափելի երկրաշարժը։ Կես րոպեում 25,000 մարդ զոհվեցին։ Եվ մոտ կես միլիոն անութերան մնացին։ Այո։ Ինչիվ հիմա էլ հլա շատերը ապրում են այս ինձ տնակներում։ Բայց միայն ժամանակ ես ուզում եմ հիշեմ, ոնց ամբողջ աշխարհը մեզ օգնության նետվեց ուղղակի։ Հիշում ես տելևիզորով աեροպորտը որ ցույց էին տալիս, իրար հետևից այսպես մոտավորապես ինքնաթիռները էին հիշում, ու մենք բոլորին շատ շնորհակալ ենք, երբեք չենք մոռանա այդ օգնությունը։ Իսկ Շարլը, Շարլը ինչքան բան արեց մեզ համար։ Այո։ Հոգին լուսավոր մնա։ Ու բոլոր զոհվածների հոգիները։ Սարսափելի, ես որ հիշում եմ, ողբը այդ ֆոտոները։ Խոսքով 33 տարի անցավ սոսկալի օրից, այսօր դեկտեմբերի 7-ն է։ Ես մի հատ նորից Բագրևանդ պետք է գնամ գործով, հետո հետ կգամ Անահիտը, դուս կգանք, հա՞։ Հա։ Վելավ, գնացիր, չգիտեմ էլ ճանապարհին, նկարեմ արդեն Բագրևանդը, քաչ ծանոթեք։ Լավ, ճանապարհին կերևա։ Այսինքն մշու շապատը, տենում եք հեռուները չեն երևում։ Հա, ուխը ցանում անտես վերևից։ Դե լավ, ես ներքև չեմ գնալու։ Արմեն։ Թարսողությամբ եմ գնալու, բայց երկինքը դես ինչ մաքուրը։ Ես հարցնում էր մեկը, դու ինչ ես, որտեղ ես աշխատում, որ անդատ ասում ես գործով եմ գնում։ Հա, կասենք Անահիտ, հիմա բան չկա ցույց տալու։ Լավ, ճանապարհին հիշացրա։ Ես տարածքն է, նախկին քարի սիլիկատների ինստիտուտն է, այն մասերը տեսել եք։ Մենք տեղափոխվեցինք ստեղ, սրա մեջ ենք ես, անգարի, ընդեղ աղի հանքնա, ընդեղ դեզող պչողներին են վարձով տվել, ես մասում գինը գործարան կա մի հատ, ուրեմն ես 72 թվից ստեղ եմ աշխատում, են վաղ ներքևում էինք պլանը գլուխ մոտավորապես, գնանք ճանապարհին կշարնակեմ։ Աճարան պողոտա դուրս եկա, ես այդ կողքի հյուրանոցն է, որ կանգնել է շինարարությունը, իսկ հետևը մեր ինստիտուտն է։ Այդեղ եմ 72 թվից, հետո որ սովետը քանդվեց, իմ լաբորատորիան սեփական աշնորհեցի ընկերներիս հետ, ու 4 հոգի ենք, հետո լավ ընկերս մահացավ, հիմա 3 հոգի ենք, երկու խմբից ենք բաղկացած, ես ընդհանուր տնօրենն եմ, այն խումբը, որում ես եմ, մենակ քարի հատակների հղկումով ենք զբաղվում, տեղում, աստորոնց տեղ համարը չենք աշխատում, գործիք բան ենք սարկում ուղակի մեզ համար, իսկ մյուս խումբը, որը ղեկավարում է մեր ինստիտուտի նախկին գիտական գծով տնօրենը Գեղամը, այդ խումբը զբաղվում է քարի ցանկացած աշխատանքով, երեսապատում, քարի սալիկներով, մի խոսքով, այրանք հաստոցները տեղում լաբորատորիայի հաստոցները օգտագործում են։ Հետո հայր, այդ դրանով եմ զբաղվում։ Ես էլ Գեղամն էլ գիտությունների տեխնոզու ենք, դե Սովետի ժամանակ պաշտպանվել ենք,
Հիմա է դումա պետք չգիտեմ, բայց չեմ վաղթ հետաքիր էր։ Հիմա թեքրենք Մարշալ Բաբաջանյան, ասեցի Բագրևանդ ենք գնում, հեշինարությունում էրել ենք չէ, նայել ենք, սախ իմացել ենք, հայ բուսակնա, հա ու ինչի ենք հիմա այդ անգարում, այդ էլ ասեմ, մենք են շենքի մեջ էինք, լաբորատորիան իմ ընդեղ էր էլի, սեփական աշնորհից հետո այդտեղ էինք, հետո Իմիկվատան օրենը տղաներ բերեց, Մոսկվայից էին, որտեղից էին ունցուրդը, իրանք ասին շատ մեծ պրոյեկտ է հոյակապ, IT կենտրոնը այդտեղ ելնելու, աննախադեպ և այլն Հայաստանի համար, մի խոսքով մեզ այդ տեղը առաջարկեցին, որտեղ մեր լաբորատորիա այդտեղը իրանց պետք էր, դե մենք այդ հայրենասիրական բխումներից համաձայնվեցինք, չնայած մեզ այդ հեչ հետաքրքիր չէր, ես տեղի առանձնատներն են, հիշում եք աչից, այդպես տեղափոխվեցինք այս կողմ, դրա համար ենք հիմա այս կողմը, այն էլ պարզվեց, որ ոչ մի IT կենտրոն էլ չի լինելու, հելի ինչ-որ բիզնես կենտրոնի նման բան առնելու, վարձով բանով տալու են, ճիշտ է, ոնց որ թե ինչ-որ մանկապարտեզ բան էլ առնելու, չգիտեմ, մի խոսքով IT կենտրոն չի լինելու, ընկերս Աշոտը, որը մահացավ, ճարտարապետ էր, մենք իր այդ 5-րդ դասարանից էինք, միջև այդ նույն մանկապարտեզն էլ գնում էինք, բայց այն վաղ իրար չէինք ճանաչում, մյուս ընկերս էլ Լովան, մի խմբից էինք իրար հետ, Լովան էլ է ծանր տանիներին գործ բան չկար, ես ասեցի արի իրար հետ տենանք ինչ ենք անում, դե լաբորատորիան սեփական աշնորհել էինք, այդ Աշոտը սեփական աշնորհեցինք, հետո Լովային, իսկ Գեղամը գնաց Մոսկվա, այնտեղ շատ մեծ հաջողություն ուներ, մոտ 7 տարի այնտեղ էր Գեղամը, Յուդաշկինի տունն արել, Պուգաչովայի մոտ արել, Կասյանով և այլն, դե շատ բարձր մակարդակի բնականաբար, պատկերացնում եք էլի, գիտական գծով տնօրեն էր Քարի ինստիտուտում, բայց հետ եկավ, ինձ էլ զանգ տվեց մի անգամ, ասեց, որ գամ ինձ կվեկալես, ասեցի քեզ ցանկացած ժամանակ, ու տենց միացավ մեր խմբին, ինչի եկավ, ինքը շատ չեր ուզում, երկու տղա ուներ են ժամանակ, հիմա 3-ն են արդեն, ինքը շատ չեր ուզում, որ տղաները Մոսկվայում մեծանան, էլի չեր հավանում ընդեղի մտնոլորդը, այդ նարկոզիկներ, չգիտեմ ինչ, մի խոսքով դուրը չեր գալի, դրա համար տենց հետ եկան ընտանիքով, իհարկե փողային առումով դուժը ծահակին Մոսկվայի հետ համեմատած, բայց տենց եկավ այդ մարդը, ես էլ Խուձյակովի փողոց դուրս եկանք, ուստեղից կթեքվենք ձախ, որ գնանք Բագրևանդ, այս ձախի վրայի փողոցը չգիտեմ ինչ փողոցը, ես այդ անհայտ փողոցով ենք դեռ շարժվում, այն կողմն էլ լրիվ առանձնատներ են, ահագին մեծ թաղամասը, ուստեղ էլ ձախ կողմի վրա առանձնատներ են բոլորը, այս փողոցով ինչքան գնանք այդ առանձնատները կլինեն ձախ կողմի վրա, իսկ ես մի կողմը, այս արևը խանգարում բան, Դուրյան թաղամասն է, մենք ստեղ ներսել ենք մտել նկարել, մի անգամ ես մենակ, մի անգամ Անայդայի հետ, այս թաղամասը
դեպի խորքը ահակին գնում է ինքը թաղամասը։ Իստուման նույնիսկ գնում է վերջում միանում է Բագրևանդի հետ, Բագրևանդի փողոց, ես առանձնատների թաղամասը։ Ու ես կողում էլ Դուրյան թաղամասնա։ Ընդեղ արդեն եսա պաշտպանության նախարարությունը կսկսի ու դուրս կգանք Բագրևանդի փողոց։ Ես ատենում եք։ Նայում եք ինչ կանա։ Իսկ այն ուղղությամբ Բագրևանդն է էլի։ Քաշմիրից թեքրենք աջ ու արդեն Բագրևանդ, Բագրևանդի փողոցը կլինի։ Ընտրեմ դե այս մասը ես բաց կթողեմ արդեն, որտեվ այստեղ վերջերս երկու անգամ անցել ենք։ Գյուղից դուրս եկանք, գործերը ավարտեցի, 5-10 պակաս։ Սա դեռ Բագրևանդ փողոցն է, կարծում եմ ստեղ սկսո սրա, ու դուրս են գալիս Ջրվեժի ճանապարհին արդեն։ Մեն կողմը Ջրվեժնա, իսկ մենք գնում ենք դեպի Նորքի զանգվաց։ Այս բարձրահարկերը 5-րդ զանգվածում են։ Այս նորակառույցը ես փողոցը, եթե չեմ սխալվում, Բադալ Մուրադյան է կոչվում, ու այս Խաչմերուկից հետո կլինի Գայի փողոցն արդեն։ Ես ինչ է, չի աշխատում, հա՞։ Սվետաֆորը չի աշխատում ստեղ։ Ես կողմը 4-րդ զանգվածն է։ Իսկ ես կողմը 3-րդ զանգվածը։ Այստեղ մի տեղ էր մանկական պոլիկլինիկան։ Հիմա միացրել են մեծերին։ Այս շենքն էր։ Ստեղ մի օր ման եկանք։ Ու Գայի փողոցը, ստեղից կթեքվենք Բաղյան փողոց, 3-րդ զանգված կմտնենք, հա, այստեղ էլ չի աշխատում, հա։ Այս ինչ ա եղել, լույս չկա քաղաքում, թե ինչ ա։ Ոչ մի սվետաֆոր չի աշխատում փոստորեն։ Ասել Բաղյան փողոց, Բաղյան, Բաղյան է ճիշտ։ Նայեք ստեղ էլ ա նորակառույց, բնակելի շենք խառնելը, մոտավորապես 10 հարգանի էր, ոնց որ ես դպրոցում անհայտը աշխատել ա։ Ես էր, հա, ոնց որ ես հատ դպրոցը,
կլնի խաչմերուկ Գյուրջան փողոցի հետ, քաչ ծոնոտ։ Այն կողմը հիվանդանոցն է, Գրիգոր Լուսավորիչ, մեր պոլիկլինիկան է։ Ուստեղից արդեն անջատեմ հանդիպենք կետրոնում Անայտի հետ։ Արմենը մինչև գնաց գործի եկավ, այ արդեն արևը մարան ստում, ենք նոր դուրս եկանք։ Հա, մեզ ճանապարհին բռնացրեց մայրամուտը, ես դուրս Անայտին սպասեցի իջավ, Լվովյան փողոցի վրա ենք։ 5:20 րոպե։ Այո, ես մեր տունը չի, հաջորդն է։ Մամաս միշտ ստում է, դիտես գալիս սկզբից։ Տաքսի ու գալիս էր, մտնում են։ Շատերն էին շփոթում։ Բնակարանը հետո հետ էր գնում։ Ոտքով գալիս էր, խեղճ կնիկը։ Գնացինք։ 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 Կարտացիր Լվովյան փողոցում։ Լվովում մեկը ծառա ելա։ Որ դու ասիր ոչ մեկը չկա Լվովից։ Ես սա խայլիների մեջ արևա, բայց չեմ անում, ստացվում է, ես որ ցույց եմ տալի։ Դուր ես նայում։ Որ նայում ես արևա։ Ստեղ։ Ահա, գիտեմ ես կյանքը։ Լվովյան փողոցով գնալը։ Շինարարները։ Իրա, եթե սա լիներ արտասահման, սենց պետք է կարմեն։ Չի մանավ անայց։ Չի մանավ անայց։ Այս են սաղճանապարը պարգել։ Արտասահմանցիները պետի գրեն։ Ես մի հատ շինարարություն եմ հիշում, որ տեսա։ Համբուրգում էր, հա, ոնց որ։ Այդ տարածքը նենց փագած, նենց սետկաներով, եսիմինչերով, մի խոսքով, ինչքան հասկացա կողքի բնակիչները ոչ հիմա չեն ազգում։ Սյո, բացեցին խանութը։ Գարծում ես, ինչ որ արկաղներ էին դրած։ Գրսական կնանսը։ Ա, ես ուղիղին պետք ազիջենք։ Ստեղ ուղիղը ենքան հազվադեպ առնում, որ դժգոհություն հայտնեց։ Նա նրվացրեցինք դիսըդ երիտասարդին։ Բժշկական ինստիտուտը Գորյունի հետ Խաչմերուկ։ Լնա ինչքան տաքսիներ են կամ։ Հա, անգործ են։ Անգործ են, բայց կապրիզն են դարոշը։ Եստեղ չգիտեմ, բայց են ներքևը մի երկու անգամ ես որ ուզեցել եմ տաքսիստում։ Ուր եք գնում, չէ ինձ ձեռ չի տալի, ասում ես ավան եմ գնում, սանց էլ է։ Հա, բայց տեղում կանգնացը, ոչ միտեղ չի գնում, հա։ Ավան եմ ուզում գնամ։ Հաստերը ոչ թե մարդիկ են տաքսի վարձում, այլ տաքսին ամարդկանց վարձում, հա։ Մոտավորը տենց է ստացում։ Մենք ձկան խանութ ենք գնում, բայց ճանապարհին որտեղ մեզ տեղ հատկացնեն, այնտեղ կկանգնենք, մի քիչ այդ տեղի հետ կծանոթանանք մոտիկից, ու կշարունակենք ձկան խանութի մոտ վերջերս ենք նկարել, այնտեղ չենք ուզում հիմա նկարենք, մեզ առաջ հերթին հետաքրքիր չի լինի, դե ուրեմն արդեն ձեզ էլ։ Ուղղը չէ գնալու Արմեն։ Հա, ճիշտ է, մի հատ էլ այդ գուրմեն, հա, մտնենք մի րոպեով։ Գուրմենիա էր կոչվում են գաստրոնոմը։ Ես էլ հասանք Մոսկովյանի հետ Խաչմերուկին, համարյա ասել Աբովյանը, ստեղ մեզ ստեղ կտան։
լավ հլգնանք։ Ահա, այստեղ պետք է միտեղ կանգնես, ես մտնեմ, շուտ դուրս կգամ։ Աբովյան փողոց լավ էր, հենց Գուրմենիայի մոտ տեղ հատկացրեցին։ Ես անայտ ընդեղա, ես է գործը կավարտի դուրս կգա։ Մենք էլ մի հատ Աբովյան փողոցը նայենք, մի հատ էլ գնանք Սայատնովայի հետ Խաչմերուկը։ Անտաշևը Սուրբ Աննա եկեղեցին, ու մեքենայա շատ Աբովյան փողոց։ Այդ հետանց երկար տեղեցում է։ Այդ մի կասայի աշխատում։ Հա։ Երկու տղա էլ եկան, մտան առանց։ Հետ նայենք ու գնանք, հազիվ երաշտություն չկա, ստեղ միշտ երաշտություն այս, Գուրմենիա եմ ուլնում։ Բայց եմ տղան հիմա չկա ստեղ, հիշում ես սկզբից Գուրմենի բացի։ Աշխատողը։ Հա։ Հա։ Չկա։ Յուս գարացել էինք։ Մի հատ գնանք Խաչմերուկ ու գնանք, ուզում ես այդ ձեռքիդ բանը դնենք բագաժնիկը։ Ելավ, դուր տանեմ դնեմ։ Մինչև լրիվ չի մտնե գնանք։ Հլը բակից դուրս գալուն ինչ հերթա։ Են բակում էլ ենք եղել։ Դե իչնենք, քանի լրիվ չի մտնել։ Մինչև Խաչմերուկ, հա։ Հա, հետո ճանապարին մի տեղ էլ, որ տեղ հատկացնեն, մի հատ էլ կկանգնենք։ Yarsel gönülcüler, ben yorulmam. Ha onu Arman er ne? Çim yaşım gider. Ben sen çim yaşım, şaşırt var iş çenk desel. Mesela Sayat Novan. Ձել հայ ժողովուրդը ընդեղ էլ Լուսինը և ագրավները էլի վերևը տես Իմիջալուց անայդ, ենուրը Բաղրամյանի սկզբում է, որ Էվրիկայից են բուբլիկը են ինչ լավն էր։ Դե ուզում ես հիմա մտնենք ստեղ։ Սա էլ է, չէ Էվրիկա, կարող ալնի։ Հա, արի մի հատ մտնենք։ Մի քիչ հայերին նայենք։ Էլի սաղ աղջիկներ են կադրի մեջ։ Ես մտածում, ինչքան շատ են աղջիկները, որ տղաները շատ են։ Էնա, տղաները ընդեղ են հավաքվել։ Խնդրեմ, 4 նա է Արմեն։ 4 տղա։ Ուզում շուտ անցնի։ Ուզում եմ։ Որովհետև հետո կարմիրը 1.5 րոպե սպասելու են։ Չէ լուրջ։ Բավո։ Դե գնանք։ Չէ։ Ուշացանք։ Այստեղ։ Տենց հագերը։ Հիմա գրած չի, բայց ես հիշում եմ։ Ես ինչեր գիտես, անայք։ Ալիք,
Բակակա։ Արդեն անցումները վարկյաններով գիտես, հա? Էստեղ եմ հիշում, հա։ Դե բա ուր է 90 վարկյան չեղավ։ Կարող եմ նաեւ մեքենաների համար, որտեղ հաստատ այն է նա նայի։ Կանանչի վրա նայի։ Այս ինչքան բաց կլնի այդ ագրում։ Հա։ Հա։ Դե իրանց համար էլ 90 վարկյան։ Հա, մեքենաների համար, հա, մեքենաների համար շատ երկար աշտեղ։ Չգնամ մյատ պոնչիկ ուտեմ, վերևը գամ, վռազ։ Ծեծելու տեղ ունես, ճաշ չկերար, հիմա էլ պոնչիկս փողոցներում։ Ճաշը ինչ, հլը կգանք կուտեմ։ Հա, բայց մենք բավական ուշ ենք տուն գալու։ Ոչ ինչ։ Դե իր նոր դուրս գալու։ Մեկա բավականին ուշ եմ քնելու։ Հիմա մեր նայող բժիշները խորհուրդներ կգրեն, որ ուշ մի կերեք։ Իմիջալուց, մի բժիշ գրել էր, այն որ ես գիշերվա հերաս սարքեցի կերը, որ ամեն ինչ լավ էր բացի կարակից։ Կարակը իմիջելուց, հա, ես էլ էլ հիշեցի, որ ամերիկյան բժիշկները ներողություն խնդրեցին։ Այո, մի անգամ տենց ինֆորմացիա հանդիպեցի, որ այդ 10 տարի էր, ինչքան էր ասում էին կարակը շատ վնաս է, մեկ էլ ինչ-որ նոր հետազոտություններ, որ տղերք չէ, կարակը լավ է։ Հետո կարող է մի 10 տարի հետո էլի փոշմանեն, չգիտեմ, բայց մի խոսքով բժիշկների կարծիքը գնացովի, գալացովի ավանցորդը։ Մասսովի պսիխոզ են ստեղծում, էլի։ Չէ, դե իսկապես ինչ-որ բան ալնում, մի հետազոտություն ալնում, հետո ուրիշն են անում, դե այդ հետազոտությունը նենց բանա ինքը անընդհատ գնում, զարգանում, դո ես ասկի քար կտրելուց էր մի օր սենց էր ելնում են մի սորը նենց, որ մնաց մարդու օրգանիզմը։ Ստեղ չէ կմտնենք, դե արի գնանք, ես մի հատ էդ են ինչ ընգավ։ Հերախուսը։ Վայ, վայ, վայ։ Հասկացեք, էլի կամերան անգլերեն ինչ-որ բողոքներ գրեց, չնկարեց, Սուշկին առանց կամերայի առանք, էլ ակումլատորը հանեցի, հետ դրեցի, էլ ես իմ ինչ արեցի, բովշմ, էլ չի բողոքում։ Նստենք գնանք, մինչև մի ուրիշ տեղ հատկացնեն։ Հայտնում է անկյունին ենք կանգնած, ու ուղեղ գիչնենք, թե թեքվենք Մաշտոց դեպի անայիտ, ոնց ես կարծում։ Ինձ թվում է կարելի է Մաշտոց թեքվի։ Դե նենց ենք կանգնած, որ կարանք հիմա թեքվենք Սայատնովա։ Հա, մեկա Մաշտոցի այդ վերևի հատվածը կանգնել չի կարելի, ճիշտ ես, իջնենք Թումանյանով։ Գնացինք, ես Սայատնովանա։ Այն ուսնի հիմա եվ շատ սիրում։ Շատ լավնա, հա, բայց սա չի կարացույս տա այդ զումով ա պետք, շատ գեղեցիկ լուսինա։ Իսկ երեկ որ գարաժից գալիս էի, սենց թել էր մի հատ ուղակի։ Այստեղից տեքվենք Թումանյան, ես նախկին Արաքս սրճարանը, դե Արաքս, որ հիշեցի, Ալեգին էլ պատասխանեմ, Ալեգ ջան, այդ դիմակները, որ ասում ես, ոչ կովիդային, դες ինչ սիրուն են ընդեղ սարքել, այդ դիմակները կան, ես երկու անգամ նկարել ենք Անահիտի հետ, ու նույնիսկ ընդեղ մի հատ բան կար, ես նկատեցի, ասեցի, այդ արդեն հետո, որ առիթ լինի, նորից կկրկնեմ։
Այս դիմակները Նույնն է, նույնն է։ Պրոսպեկտ Թումանյանը մնացել է, իսկ այնտեղ մի քիչ վերև արդեն չկա խաչատրան։ Դե այնտեղ կարծեմ չի եղել խաչատրանի արձանի կողմերը։ Այստեղ իհարկե անհույս է, որ տեղ տային։ Չկա, չէ՞, քշուրներ։ Չէ, չկա։ Ասել հյուսիսայինը։ Հա, ես ընտանան։ Հա, ընտանան։ Լավ, այս մասերն էլ ենք երեկ եղել, արի մի անգամից Մաշտոցից կշարունակենք։ Հա, ես Ալեք, ես մթության մեջ տենում եմ, բայց ձեզ երևի չի երևում։ Այս բոլոր տարածքով կան այդ դիմակները, թատերական։ Հերվում Թումանյանի թանգարանը ու Շահումյան դպրոց Մաշտոց պողոտը։ Կանգառները լիքը։ Երեկել էինք ես ժամին նկարում։ Հա, մտարապես հեսա մի քիչ էլ իջնենք, հենց ստեղ լինի կկանգնենք։ Մեր արդեն բաց թողեցինք, ստեղ տեղ չեն կանի, ստեղ անցում է, այստեղ տեղ կանենք, արի կանգնենք, անա, այդ կիչնենք մինչև սիզոնս հետ կգանք։ Հա։ Հա։ Վերջը դարձրեցին խաղալիքների խանութ, հաց։ Հա։ Էլ Հարսանյասրա էր, էլ եսիմ։ Դե վարձով ատալ էլի, ում պատայի։ Բայց տենում ես, արդեն սաղտեղերը տոնածառները դրել են։ Դե ինձ ասեցի, չի լինի։ Հա, ոնց որ թե ճիշտ ես դու։ Քաղաքում ոնց որ նախատեսված չի։ Էս ինչ հա կարգին տենց էլ չհասկացանք։ Ես ինչ է գրած։ Միա հյուլը։ Այքես ստոր, հա։ Միա հյուլը։ Բայց ինչ է, մութ է, ինչ-որ բան չէ երևում։ Սեղաններ է ինչ-որ դրված։ Հա, բայց դատարկ է տարածքը, մարդ չկա։ Լույսը վառում է, բայց մարդ չկա։ Այստեղ էլ կապիտալ է գրած ինչ-որ։ Կապիտալ, հա։ Ես Մարքսի հետ կապ ունի թե։ Խաղն է մարքսի հետ։ Գլեն Վեյփ։ Մի խոսքով իրոք ինչ-որ հանելուկային տեղ է։ Մարդ կա, տես ներսը, շարժում կա։ Հա, մի հոգի աշխատողներն են։ Մի հոգի շարժվում է։ Ինձ խորքում է մեկը նստած։ Էս վերևը ինչ է։ Գեղեցկության սրահ։ Հա, ես սրահների չէ, հատվածն է ստեղից սկսում։ Վերևը։ Հա ջան։ Ես վերևն էր երկու հատ իրար հետ։ Կով, հա, ես հատվածում պակասություն չկա գեղեցկության սրահների։ Անայ ջան, չի լսվում, արի ստեղ ասա, ինչ ասեցիր։ Դակիրա, որ ոչ մի ցուցանակ չկա։ Հա։ Բայց գեղեցկության սրահ, թե օծանելիքի խանութը ոնց որ։ Գիտեմ, ուզում ես բարձրացնի նայ։ Բարձրանամ։ Ես ներքևը կսպասեմ։ Այսինքն անգրագետ հակասայթակիչ բաներ են արել։ Փոխանակ մեզ դիմեին գեղեցիկ սարքեինք։ Հուսալի։ Մյած տեղից անայտին նայենք, փոքրիկ։ Բարև ձեզ, բայց ես ահա, ֆոկուսով դարակ։ Ինչ փոքր ես անայտ։ Ստեղ ինչ-որ դրոշակներ են։ Ես ինչ հավես ա ստեղից նայել անայտ։
ժողովրդի վրա Չես խանութը լավ էլ ներս չմտնեմ կհուզվեն կան հանգստանան Էթո խուզվեն ինչ աղել Բարեզես ներեւություն գեղեցկության սրա չի սա Ոչ իսկ ինչ խանութը Հա եղավ շնորհակալություն շատ Ana diğer pek çeşim ana inş kanutes. Esa gam asem. Ti kanutes. Çe, gides inşer en. Arasta kan çıxa hot nere ne el num meç inşer ban en lütsnum. U den suha hanum eli. De du. Aveli şut goloşi. Ha çüşta yes mi pa. Ha. Çıxeli du. Ha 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 ha. Հիաստափվեցի։ Այո, հիաստափվեցի, որտեւ ինչ որ բուկս եսիմ ինչ էր ելնում։ Անհասկանալի։ Բայց փոքր խանութ էր Լեոյի վրա, իսկ շատ փոքր էր, հա։ Մեծ տարած կտրված էր։ Հա։ Աշիկ ես ասեմ Մաշտոցի վրա այն մի քիչ ներքև այն կողմն էլ մի անգամ բացեցին, որը ժամանակ հետո փակեցին։ Այն վաղ ես որ մտա, ահա որ թանկ գներ էին։ Իսկ հիմա նայեցի։ Չէ, չնայեցի։ Մտա տեսա, հետո արդեն հետաքրքիր չէր։ Ես էլ Պուշկինի փողոցը։ Հա, արի անցնենք, լավ է լույսը։ 74 վայրկյան ունենք, կան այդ։ Անի ջան, այդ վարդերը այնքան շատ էին։ Հա, երեքվա վարդերն ես ասում, հա։ Հա, իսկապես շատ էր։ Դու էր որ այդքան ճանապարհ կարասար տանես այդ վարդերը։ Չէ, իրանք թեթև էին։ Ինչքան էր սիրում, որ շատ եմ սիրում, այո։ Ու այստեղ ինչ որ բորդյուր են սարքի, առաջ չկար, տես, սալիկապատել։ Երևի։ Հա, ասենց բաներ էս հա նկատում։ Լավ նստարանա, ես մեկն էլ խմելա, կծելա նստարանին գնացելա, ես ժողովուրդն է նեղացան գնացին։ Եկեք են ժողովուրդին էլ դիմավորենք, բա ես սամակատները նենց եմ հավանում։ Հետաքրքիր է, հեշտ է իրանց քշելը։ Հա, բա ի՞նչ է, կանգնած ես էլի, ի՞նչ կա այնտեղ քշելու։ Բա ուպրավլենին։ Դե ուպրավլենի էլ չանես։ Արմենը ունի, մի օր որ դուրս գա, խնդրեմ մի հատ քշեմ։ Են իրանց Սևաստոպոլյանով կարաս փորձես։ Այնտեղ քիչ է էլի մեքենաները։ Ճիշտ է, կարելի է։ Ես սառնել են կտրել, փոխում են։ Ես ինչ է, Ղարսի խորոված, առաքում, շաուրմա, ես էլ ինչքան բան են դրել։ Ես գիտես, այստեղի մարդն է արել, ես տարասկի իրանն է, հենա Սերջիո անունը։ Ուրա, չեմ գտնում կամերայի մեջ։ Դու համոզված ես։ Համոզված եմ լրիվ։ Տես կա բավջի ստացե պրոսպեկտը։ Իմիջալոց Ինեսան կհիշես, ա այնտեղ գալիս էր մի օր Դավիթը նկարեց մտավ ներս։ Մենք Գամբուրգում էինք դարձել։ Հա։ Ինչ որ խմբակ էր, չէ՞, ինչով էին զբաղվում, հիշում ես անայդ։ Ինչ որ բաներ էին սարքում։ Թելերից բանից ոնց որ թե նկարում էին մի խոսքով սապսապելի է կրեատիվ գործերով էին զբաղված Ինչն է սարսափելի Էս բուտկիկը Ինչի նման Ինչո՞ւ շուկայի կողքը դեպի Հա ես արդեն ինչ որ մի ձևի համակերպվել եմ գիտես Դու մալաջեց չես համակերպվում
վեգետարիան գրած։ Հա, այս փոխվել է, ուրեմն այն չի։ Կոֆե, թի, կոկտեյլներ, կոկտեյլ։ Այդ վեգետարիան որտեղ կարդացիր, չեմ տենում։ Առաջինն է հենց վերևը։ Հա, այստեղ ներքևն ես դու նայում։ Հա։ Հա, ես էս եմ։ Արդեն ես էլ տեսա։ Գնացինք դեղատուն։ Ես սաղ տարածքը մերոնց հետ միասին կամաց-կամաց վերհիշեցինք, չէ՞։ Գաստրանոմ էր։ Հետո բաների։ Վետերաններին սնունդ էին տալի են մութ տարիներին։ Իսկ երաժշտական գործիքների խանութ էր։ Էդ արդեն սովետից հետո։ Հա։ Մենք մի քանի անգամ ստեղ մտել ենք։ Հա։ Հետո նոր էս հին հրոմը դարավ, հա։ Սավորության պարագաներ կար, հիշում ես, կուխնյայ են միշայի համար մենք էստեղ առանք էտ չէ, չեմ հիշում, ստեղ էր, հա, թե ինչ անց, պատվիսնոյ սվիտիլնիկ էր, հա, սպասի, բայց մինչև հին հրոմը մեկ էլ բան էր, ստեղ պիցերա էր, այն պիցերան չեմ հիշում, առնում, հա, ես մի անգամ ասեցի, ես ստեղ կերել եմ պիցա, կարող ա դու ներքևն ես ավելի կերել, մերոնց այդ պապայից տան։ Չէ, չէ, նա փոքր էր, սա մեծ պիցերա էր այս չափսի։ Այնտեղ ներքևը այդպես բան չկա։ Միջալուց էս տարի սպիտակ գույնն է շատ նորայի։ Սպիտակ կոշիկներ, ձմռանը։ Բա ուր էստեղ ոչ մի հատ սպիտակ բան չեմ տենում։ Ես։ Անա այդ բեշտ է սպիտակ, այդ տարբեր լրիվ բաներ են։ Կոշիկները սպիտակ ես եմ կարդացել, բայց հագուստը։ Հա։ Երևի տարբեր երանգներ, բաց գույների։ Ինձ դժվար կարանան համոզեն սպիտակ կոշիկ հագնեմ։ Այն բաները լավն էին են սովետի վաղ պարուսինովի, որ կային, պինսիոներները, որ հագնում էին սպիտակ։ Այդտենց մի բան կհագնեի, արդեն ես էլ եմ պինսիոներ։ Չէ, բայց դու… Բայց ատամին չոտ կեր պետք, որ հագնեի։ Այդ կան դու հալուն էիր այդ կոշիկներին հետևելու։ Կոմոտ հինգ րոպեից կդառնայի մոխրագույն սպիտակը։ Այդտենց վատ կարծիքի ես այ իմ մասին։ Ռեալ կարծիքի եմ, ինչ կա էլ ասում։ Անդեղ զիգզագնա։ Դե ասա, սովետի վաղտ ինչ էր զիգզագի տեղը։ Բնակարա։ Հա։ Այո, մինչև այդ Քաչնազար չէ, ոնց է։ Քաչնազար էր հենց, կակրաս։ Հա։ Էլի խիս, ա զիգզագա Քաչնազար չէ։ Կանատնեի մոտ բա ինչ էր։ Սանասար։ Հա, Սանասար։ Հա, հես ա պնդուկը, երեկ որ ասում էիր, ներքև են տարել։ Չեն տարել, սա կար, են խանութի հետ միասին սա էլ կար։ Տենում ես, փոքրը մնաց, մեծը հանձնվեց։ Վայ, ինչ սիրուն ա լուսավորած են, ծառերով, բանով, նայի են անկյունային շենքը։ Ստեղ էլ մի հատ էլ բուտկա, լավ, Անահիտը չտենա, շատ աջղային անում, ցույց չտամ, Emerald, Օծանելի Կոսմետիկա, իսկ ստեղ գրած է Silver Bijou, Emerald, իսկ հայերեն էլ կա, Արծաթ և Բիժուտերի, այ հիշեցի, սենց մի հատ խանութ էր, մեզ ասեցին, փոխտանք մեզ ռեկլամա էլի նկարեք, ասեցի չեմ կարող ու բացատրեցի, ասեցի Patreon կա, հա, ասեցի մենք Patreon ունենք, մենք խոստացել ենք, որ ռեկլամա չենք նկարելու։ Հետո մի հատ էլ ռեստորան էր էլի, հիշում եմ, Լավիանա, դու մերժեցի էլի, որտեղ մարդկանց խոսք եմ տվել, որ Patreon ենք անում ու ոչ մի ռեկլամա մենք չենք նկարում։ Միջալոց իրեն օպերա արծին։ Ես իրեն հղումը դրեցի, ես ընդեղ են վիդեոյի մեջ բացատրում եմ, հա։ Հա,
Դեն աս որտեղ են այս կրոլիկները, հետո այդ բադիկները։ Հիը Անա այդ ոնց որ բանը էլն է, այն Սելինջերի նատ պրոպուստյու վարժի հիշում ես, այն տղան Սաղին հարցնում էր, կարապներին ինչ են անում, ձմերը չեք իմանում, տաքսու վարորդին էլ հարցրեց, ընդեղ լիչ էր մի հատ, կարապներ էին, Սաղին հարցնում էր, ձմերը ուր են տանում սրանց, ինչ անենք, մտնենք հարցնենք կրոլիկներին ինչ են անում ձմերը. Ես կսպասեմ, դու կարաս մտնես։ Լավ ես։ Ես կարամ իրանց տեղը ասեմ, մեկի տուն են տանում, դες ինչ լավ բան են սարքել շլանգը կախելու համար, հուսով եմ մեխերով չեն խփեց, չէ՞։ Կուղանաս հայվան, ես ինչ, ես ինչ խոսքը։ Ես ինչ են, ես ինչ ջղային, չգողանաս։ Ես ինչ դրել են, կպցրել են ինձ։ Չէ, տխուր բան էր։ Важно. Амут. Շփոքեմ։ Չէ, պետք չի։ Լավ, եթե դեմես։ Եթե այդ ձևի անտաշ մարդը կարողա հիմա դուրս գա ու այդ շարունակի խոսակցությունը արդեն անտաշ։ Լավ, ավեշի մի քիչ կռվենք։ Երբես դու կռվել։ Ասում ես ընդեղ ինչեր են մայթում անեդ։ Ինչը։ Են Ես ջրերի խանութ եմ։ Արմենտուրա են մեկը։ Արմենտուրի տեղը, հա, կողքն էլ մաբան էր։ Կաթնա, կաթի խանութ էր էլի։ Հա։ Կաթ եւ Ես Դավիթին սնունդը տեղից էի առնում։ Դե այդ արդեն ուշ է եղել Արմեն։ Ես իմ մանկության։ Հա, մանկության։ Հետո էստեղ մանկան էլ եղավ մի բա, հիշում ես? Ա, ճիշտ է, ճիշտ ես ասում։ Անայդ, բայց ոնց որ ինչ-որ մի հատ բան կա։ Ինչ։ Տենց լույսեր է վառվում, մանկական։ Դե մոտիկացիր կամերան, հետո կնայենք։ Ես մեքենան խանգարում է, տոնածար կա համնայն դեպս։ Լավ, գնացինք, չիմացանք։ Նկատեցիր, չէ, պուլպուլակները անցնում ենք, ինչ անտարբեր, ամառը ամեն մեկից ջուր էինք խմում։ Դու, ես չէ։ Հա, դու բորբոսին շատ ուշադիր էիր։ Ա, ես ինչ մեծ շուն անեք։ Դե օրինակ, որ շատ ունեն ջղայնան, այս աղջիկը կարա իրան պահի, չի կարա, ֆիզիկապես չի կարողանա։ Բայց եթե այդ աղջիկը իրան փոքր վաղթվանից մեծացրել է, ինձ թվում է այդ աղջկան լսում է։ Կենթարկվի, հա՞։ Կենթարկվի։ Ես մի անգամ գիտես ինչ հանդիպեցի։ Ասմա, տեսել եք փիղը, ասմա, բարակ շղթայով կապած է ծառին, Հնդկաստանում էլի, ու Այդ շղթայից չի գնում են կողմ էլի, ինչքան շղթան թույլա տալի այդքան, այդ ասմա են կենթանինա, որը եթե ծառի վերևը մի հատ համով բան կա, ծառը քոքով պոկում է ու այդ իր ուզածը ուտում է էլի։ Այսինքն դաստիարակված է, հա։ Դաստիարակված է, իհարկե, շատ բարակ է այդ շղթան իրա։ Իսկ գիտես ոնց են դաստիարակում, ինքը փոքր հասակից շղթայով է, ու փոքր ժամանակ փորձելա, համոզվելա, որ ինքը դա պոկողը չի, էլի։ Ու մեծանում է, էլ չի փորձում։ Այդ հիշողության մեջ մնում է, բա։ Բայց ինքը փոքր էլ է ուժեղ, չէ՞, մի հատ բարակ շղթան։ Դե շղթան փոքր վաղ կարող է հաստալնում, իսկ հետո մեծանում է արդեն։ Այստեղ էնքան ծերակար։ Հա, ես ճիշտ եմ ասում։ Դե ես ամբողջ առաջարկը բնակարաններ էին։ Հիմա հա հեսա։ Գեղեցկության սրահը։ Ես դիմացը դերել են տոնածար։ Դրած կլինի, որտեվ ես տեսնում եմ ընդեղ գույնավոր լույսեր ապակիների միջով։ Հա, դե գնանք մի հատ քո տրամադրությունը բարձրացնենք, դու տոնածարներ շատ ես սիրում։ Այստեղ վերջի անգամ եղբորս էր, չէ՞, նստեցինք, էդ էլ իմ վերջի անգամ իրան հենց տեսնելը։ Այո։
Ես էլ Արամի փողոցը։ Մի հատ էլ ծառուղին կցույց տանք, իհարկե։ Գեղեցիկը։ Ես անցնենք մեր նա ճանապարհը։ Բայ։ Բարև ձեզ, կարելի ձեզ այդ մի քիչ զրուցել։ Ձեզ այդ միշտ շատ հաճելի է։ Հա, հա, ինստիտուտից, հա, դաս եմ տալի, թատերականում։ Հա, թատերականից ես գալի։ Հա, ոտքով գնում ես տուն։ Հա, ես ես։ Հա, մեքենա տուր է։ Ռուջիկ ջան, մի հատ բան էի ուզում, հավես ունես, չգիտեմ։ Գյումրիում ինչ անախորժություններ։ Եթե հավես ունես, մի ասա։ Ներկայացումը դու արդեն պատրաստել ես։ Հա, այդ որ բանը, հետո հետո խոսանք, երկար պատմություն է մեր այս պարտության հետ կապված բան, որտեղ այնտեղ անձի մասին է օպերան ամբողջ։ Ահա, Դիդոն Ուենեյասը անձի եւ պետականության մասին է ամբողջ օպերան։ Այո, ես ուզում եմ այդ պետականության գաղափարը հանեի առաջ, որ շատ ակտուալ է այսօր հայերի համար, Հայաստանի համար, որ մեր պարտությունը դրա հետ է կապված։ Այո, այդ կինը, որ եկել էր Ֆրանսիայից, ինքը չհասկացավ կոնցեպտը ու ինքը ինձ ասում էր, չէ, բայց խորը լավ չի լսվում, ստեղ սեն չի անում, ինքան ընդհատ ինձ թույլ չեք տալի, որ ես առաջ գնամ ու այդ գաղափարը, ու ինքը շատ ափսոսում էր դիդոյի սիրո մասին, այսինքն ինդիվիդուալի մասին, այլ ոչ թե թար, որ տվյալ պահին ուրիշ բանապարին էր, արդեն աննարին էր իր հետ աշխատելը, ասեցի, ստեսում ես, որտեղ ես վազում էի վերև, ասում էի, երկչախում մի քիչ վերև, մի քիչ ներքև, մեկ էլ իջա ներքև, թատրոնում եմ արդեն, բեմական փորձեր եմ անում, իջա ներքև, տեսա խորը արդեն, երկչախումը ուրիշ ձևի է կանգնած, ասես։ Իսկ այդ կինը ով է։ Այդ կինը ով է։ Ֆրանսիայից ինքը գյումրեցի է եղել ու Ֆրանսիա տեղափոխվել երկրաշարժից հետո։ Հետո հիմա այսօր ներոցում իս մասնագիտությամբ ինչ է ինքը։ Ինքը երաժիշտ է, երգեր հոնա հարուհի, բայց կապ չունի ռեժիսուրայի հետ, գաղափարների հետ։ Ինքը ասում է, այսպես պետքանի։ Այդ ամբողջ օպերան էիր դու անում։ Հա, ու մի ամսվա մեջ սենարն էի սարքի, ամեն ինչը տվել է իրանց, որտեղ 4 ամիս ուրիշի հետ ինքը չէր կարողացել այդ ամեն ինչը ապահովի, վերջը իրան ասել էին գնա Ռուդոլֆ Խարաձյանի մոտ, եկել էր ինձ քթել էր, կես ժամը շացավ, ես էլ ասի, տենց չես կարա անես, ինքը ոնց է, ես գիտես, ասի, դու ուզում ա լինես իմ հետ, տենց մի արա, մենք հավասար աշխատող ենք, վերջը երևի իրան նեղացրեց այդ մենը։ Ռուջիկ ջան, իսկ հիմա այդ ինքը կշարունակի այդ գործը, թե՞։ Չէ, չէ, ինքը արդեն գնաց Փարիզ նորից իր բրտե այնտեղ։ Բայց դու առանց իրա չես կարա այդ ավարտես այդ գործը։ Գործը արդեն եղավ, գնաց։ Բեմադրվեց, վերջացավ։ Բեմադրվեց, եղավ բեմադրությունը։ Գյումրիում։ Բայց ոչ քո ուզածով։ Չէ, չէ, իմ ուզածով չէ, իմ բավականին շատ բաներ օգտագործեց իմ գաղափարների, բայց իրանք համերգային ձև ընդունեցին, համերգային ձևը, իմ ատրիբուտներից, իմ գաղափարներից, իմ բեմադրական բաներից, աթոռը որտեղ պետք է լի, այդ բաները օգտագործեց, բայց սխալ գաղափարների, ինդիվիդուալը հանելով առաջ, ոչ թե պետական։ Ես հասկացա, լրիվ քո, այսինքն դու ստեղ ապրած տարապած մարդ ես, իսկ ինքը դրսից եկավ, լավ, այդ մասը ես հասկացա, Ռուջիկ ջան, բայց մի հատ հարց է ինձ անում, կներես, ես կամ, հա, Արմեն, հա ջան, բայց դրսում են մարդիկ կան, որ տարապում են, հասկանում են, այդ դրսի, ճիշտ է, ճիշտ է ասում, որ դրսի ու ներսի գաղափար չի սա,
Սա մեր պետականության, դե պետականությունը մեր համար շատ ցավոտ է, էլի։ Մենք չենք ունեցել 1800 տարիա ինչա չունենք, պետականություն չունենք, անընդհատ հող են գործնում։ Ու անընդհատ ես քո վրա կիշխեմ, դու նրա վրա նայել։ Պետություն հասկացողություն չենք ունեցել։ Էս է մեր պրոբլեմը։ Ռոզիկ ջան, մեկ էլ ինձ անհանգստացնում էր, դու Գյումրիում դպրոց բան չէ, դպրոց չէ, արվեստի կենտրոն, իմ անունով կենտրոն են սարքում, դա կլնի չէ, դա սրա հետ կապ չունի, չէ, չէ, հա, որտեվ ես որ կարդացի, ես անհանգստացա, մտածի կարողա ընդհանրապես Գյումրիից, մի խոսքով նամանում այն պրոյեկտը, շո, իսկ հիմա ինչ ես դասավանդում, ինչ առակա, խորեոգրաֆիա, ռեժիսուրա, խորեոգրաֆիա, ռեժիսուրա, պետքա բարձր վրես դրեցին առաջի կուրս, երկրորդ կուրս, հիմա էլ կանչում են, որ ուրիշ բաներ անեմ, ասում։ Դե քեզ հաջողություն, Տանյային էլ բարևի։ Բայց մի րոպե էլի, մի գնա, ես անջատեմ, մենք մի հատ հանգիստ զրույց ենք, որպես բարեկամ։ Ռոզիկյան, տեսնում շատ շնորհակալություն։ Եղավարություն։ Դա ինչ լավ է, հանդիպեցինք, իմացա, որ այդ մշակութային կենտրոնը կայանալու է։ Ես որտեվ այդ Facebook-ում այդ որ ինֆորմացիան կարդացի, շատ անհանգստացա, ինձ թվաց այդ կենտրոնն էլ է։ Չկա կնացարը։ Բայց չգունավոր լույսերին։ Երևի այս անգամ այնտեղ են էլի դրել։ Մեկա նույնն է, չէ՞, տերը։ Չէ, նա ուրիշ է, անը այդ անունը, բանը սա ուրիշ է։ Հա՞։ Հա։ Այնտեղ ես ինչքան հասկացա, երկու տարբեր բաներ են։ Մեկը Zeytun Garden, Zeytuna Garden, Zeytuna the Garden, դել կա վերևը մի հատ, փոքր դեյա, բայց ես մեկը, հա, ես մեկն էլ Garden է, չէ, ուրեմն մի բան է, հա, այնտեղ, հա, ես մեկը Garden է գրած։ Ինչու՞ է պայմանավորված այդ անվանումը, Zeytuna։ Zeytuna the Garden, դե Zeytuna Zeytun է հայտնի, ոչ թե բանը էլ են, ուտելու Zeytuna էլ, մի խոսքով ձետապտուղը չէ։ Zeytunum այգի, Հայաստանի, հա, Zeytunum այգի, երևի տենց էլ է, դե էլ սիզնսի ներսը չենք մտնի, օբլաստը ոնց է, այդ եմ հավում, այդ ես էլ չեմ հիշում ես սրտի։ Ես ուրախաց եմ հիմա, ես տնածառի վրա միայն բոլուս հիշեցի էլ։ Հայր ջան, լավ մնաք, միշտ առողջ, թող առողջություն լինի և ձեր բոլոր ցանկությունները իրականանան։